Հինաստանի Պեկին քաղաքում փետրվարի 4-ին կմեկնարկեն զմերային օլիմպիական խաղերը։ Օլիմպիական խաղերի անցկացման պատմության մեջ երկրորդ դեպքն է, երբ խաղերը տեղի են ունենում գլոբալ համաճարակի ժամանակ։ Կորոնավիրուսային իրավիճակով պայմանավորված օլիմպիական խաղերին ներկա չեն լինի երկրպագուները, քանի որ Չինաստանը օլիմպիական խաղերի տոմսերի բաց վաճառքը արգելել էր վարակի տարածումը կանխարգելելու նպատակով։ Օլիմպիական խաղերին կմասնակցեն 91 երկրի ավելի քան 2870 մարզիկներ, ովքեր կմրցեն 7 մարզաձևերի 15 կատեգորիաներում։ Չինաստանը պատմության մեջ առաջին երկիրն է, որը հյուրընկալել է և ամառային, և ձմեռային օլիմպիական խաղերը։ Օլիմպիական խաղերի մեդալների դիզայնը ներկայացվել էր դեռ 2021 թվականի հոկտեմբերի 26-ին։ Մեդալների հայեցակարգը հիմնված է ավանդական չինական աստղագիտության վրա, քանի որ խաղերը կանցկացվեն չինական ամանորի տոնակատարությունների հետ համատեղ։ Հայաստանը ձմեռային օլիմպիական խաղերում կներկայացնեն 6 մարզիկներ՝ դահուկավազորդներ Միքայել Միքայելյանը, Կատյա Գալստյանը և Անգելինա Մուրադյանը, ինչպես նաև լեռնադահուկորդ Հարություն Հարությունյանը և գեղասահորդներ Տինա Կարապետյանը և Սիմոն Սենեկալը։ Մարզիկները Պեկինի օլիմպիական խաղերի քվոտայի համար պայքարը սկսել են դեռևս 2019 թվականին։ Հայկական դահուկավազքի առաջատար Միքայել Միքայելյանը մանկուց է զբաղվում դահուկավազքով և երկրորդ անգամ է, ինչ մասնակցելու է օլիմպիական խաղերին։ Նա օլիմպիական խաղերից հետո անմիջապես կմեկնի մասնակցելու M23 աշխարհի առաջնությանը, իսկ Կատյա Գալստյանի համար Պեկինի օլիմպիական խաղերը թվով 3-րդն են լինելու։ Հավաքականի մարզիկներին Պեկինում կուղեկցեն մարզիչներ Արթուր և Ալլա Միքայելյանները։ Դահուկավազքի ֆեդերացիայի նախագահ Գագիկ Սարգսյանը մեծ զրույցում նշեց, որ ակնկալիքները տարբեր են, քանի որ մարզիկները տարբեր պատրաստվածության են։ Տեսեք, տարբեր են մի փոքր, որովհետև տարբեր մակարդակի մարզիկներ ունենք եւ պատրաստվածության։ Օրինակ ակնկալիքները Միքայել Միքայելյանից եւ Կատյա Գալստյանից, օրինակ Կատյա 3-րդ օլիմպիական խաղերն են։ Այսինքն ինքը քայլ առաջ պետք է անի եւ շատ ավելի լավ մասնակցի, ավելի լավ պատրաստություն գրանցի, քան գրանցել է 2018 թվականին։ Նույնը Միքայել Միքայելյանի համար 2-րդ օլիմպիական խաղերն են։ Այսինքն արդյունքների բարելավում օլիմպիական խաղերից դե օլիմպիական խաղեր։ Դա իհարկե լավագույն նաեւ միջոցն է հասկանալու, թե 4 տարվա մեջ մենք ինչ աշխատանք ենք արել, որտեղ ենք ներածել կամ որն է մեր առավելությունները։ Անգելինա Մուրադյան ինքը բավականին երիտասարդ աղջիկ է, ոչ այդքան փորձառու, բնականաբար իր ուժերի ներածին չափով լավագույն մասնակցություն։ Հարությունի առաջին օլիմպիական խաղերն է, Հարություն լեռնադահուկորդի, եւս ակնկալում ենք, որ իր կարիերայի լավագույն արդյունքը պետք է ունենա։ Գագիկ Սարգսյանի խոսքով Օլիմպիական կոմիտեի կողմից մարզիկները ապահովել են ժամանակակից մասնագիտական գույքով եւ հանդես կգան Ջոմա ֆիրմայի մարզահագուստով։ Օլիմպիական կոմիտեն է ապահովել, գիտեք, օլիմպիական խաղերը դա Օլիմպիական կոմիտեի, այսպես ասած, պատասխանատվության ներքո է, ապահովել են Ջոմա ընկերության մարզահագուստով, չունենք պակաս ոչինչ, ավելին ասեմ, մարզիկներն ապահովված են ժամանակակից ամենաբարձրակարգ, ամենաբարձրորակ մասնագիտական գույքով, և գույքը ձեռք է բերվել էլի օլիմպիական կոմիտեի աջակցությամբ դեռևս ամիսներ առաջ։ Այսինքն իրենք իրենց վերջին նախապատրաստական շրջանը, որպես այդպեսին, հասկացել են այն գույքով, որով պետք է մասնակցեն օլիմպիական խաղերին։ Գեղասահորդուհի Թինա Կարապետյանը առաջին անգամ կմասնակցի օլիմպիական խաղերին իր զուգընկեր Սիմոն Սենեկալի հետ միասին։ Նրանք 2015 թվականի Զագրեբի ոսկե պտույտի բրոնզե մեդալակիրներ են և Եվրոպայի 2 առաջնություններում հանդես են եկել ազատ ոճում։ Հունվարի 31-ին արդեն իսկ հավաքականի դահուկորդները մեկնել են Պեկին, Կանադայից իրենց կմիանան նաև հավաքականի գեղասահորդները։ Ինչպես 2018 թվականի ձմեռային օլիմպիական խաղերին, այս տարի նույնպես որպես Հայաստանի հավաքականի դրոշակակիր հանդես կգա դահուկավազորդ Միքայել Միքայելյանը։ Խաղերի փակման արարողությունը տեղի կունենա փետրվարի 20-ին։